Տաթև ազգային ժողովի դիմացեք եւ տեսնում եմ պաստար սպանված քաղաքացուոր եւ ձեր ձեռքին պրոդյուսեր Արմեն Գրիգորյանի նկարն է, ով մահացավ դատարանի դահլիճում, նիստերի դահլիճում։ Խնդրեմ, ինչ ակցիա եք իրականացնում, մի փոքր մանրամասն ներկայացրեք։ Անկեղծ ասած, երեք տեսա, որ ակցիա է իրականացվելու եւ միանշանակ որոշեցի, որ պետք է միանամ այս ակցիայի, ինչու Արմեն Գրիգորյանի նկարով, որովհետև Արմեն Գրիգորյանը հենց որ նշում են քաղաքացու օր, ճակերտներում չեմ կարող ցույց տալ, ճակերտավորեց քաղաքացու օրը, Արմեն Գրիգորյանը հենց այս օրը, որ իրենք շեշտեցին, նշեցին, կնքեցին քաղաքացու օր, Արմեն Գրիգորյանը այդ նրան զոհերից, քաղաքական զոհերից մեկն էր, այսօրվա քաղաքական զոհերից մեկն է, դրա համար եւ այստեղ կան շատ պաստառներ, շատ նկարներ, որ այսօրվա զոհերից մեկն են, որ տարիներ 2018 թվականի մարդասպան, քանդարար իշխանությունը, սպանությունների վրա ուրախացող տոնակնգություններ կատարող իշխանությունը եկավ իշխանության ու սկսեց Հայաստանի Հանրապետության եւ Արցախի քանդարարության ծրագիրը։ Եթե չեմ սխալվում, հիմա Կարեն Դեմիրճյան մարզամերգային համալիրում հավաքված են, իրենք տոնում են ամեն դեպքում այս օրը։ Ամեն դեպքում ինչև որս Նիկոլ Փաշինյանին հավատացող քաղաքացիները իսկապես հպարտ են եւ իսկապես ապրում են իրենց երազանքների Հայաստանում։ Դե եթե սա իրենց երազանքների Հայաստանն է, իրենց հարց եմ ուղում, ուղում եմ տալիս, եթե իրենց երազանքների Հայաստանն է, որ ամեն անգամ թուրքը կարող է ոտքով մտնել Հայաստանի սուվերեն տարածք, Իրանստանն է, եթե իրենց երազած Հայաստանն է, որ իրենց երեխեքը անհասկանալի պատճառներով մահանային, զոհվեին, եթե իրանք, եթե ոչ մեկ Արմեն Գրիգորյանից լավը չլինի եւ ոչ մեկ ապահովագրված չի, եթե իրանք երազանքների Հայաստանը այն է, որ դատարաններում մարդիկ մեռնեն, զոհ դառնան, քաղաքական զոհերի կարգավիճակում լինեն, եթե իրանք երազած Հայաստանը այն է, որ 120 000 հայրենակիցներ պետք է բլոկադայի մեջ լինեն, եթե իրենց երազած Հայաստանը իրենց մակարդակին համապատասխան է մասում, պետք է 100% գնաճի մեջ լինեն, ապա իրենց տոնն է այսօր, կարող են իրենց նման չեմ ուզում վիրավորել, բայց տկարամիտների տոնը թող իրենք համարեն։ Ես նման տկարամիտների, այո, տոն կարող է լինել։ Եվ ինչու տարօրինակ այն է, որ նշում են ապրիլի վերջին շաբաթը, ասես թե չեն կարողանում հաշվել, եկեղեցու տաղավար տոն են նշում։ Հա, ինքը շարժական տոն է։ Շարժական տոն է, եկեղեցու տաղավար տոներ են, էլի սարքե իրանց քաղաքացու օրը, բանը չեն կարողանում այդ տոմարները հաշվել։ Բայց նորմալ չէ, եթե Նիկոլ Փաշինյանը իրեն նույնացնում է Աստծո հետ։ Դե համապատասխան ինքը կարողանում է, էլի, այսպես ասած, իրար կապել։ Շաբաթվա ամսվա վերջին շաբաթ այդ տոնը ինքը իրան համարում է, համեմատում է Աստծու հետ, իրան դեմ հելնողը Աստծուն է դուրս եկել, երկրի համար մեկ, երևի տարածաշրջանի համար մեկ ները։ Եվ ինչ ունեք ամեն դեպքում ասելու այն քաղաքացիներին, որոնք այսօր հավաքված են մարզամելգային համալիրում, այնտեղ են, չգիտեմ, եւ տոնում են իրենց օրը, այսպես ասենք, հա։ Դե ոչ մեկ ապահովագրված չի, ոչ մեկ ապահովորից եմ կրկնում, ոչ մեկ ապահովագրված չի Նիկոլի քանդարար եւ սպանողական քաղաքականությունից, եւ եթե իրենց, նորից եմ ասում, իրենց տոնն է նշում, ասեմ, որ տարիներ առաջ, երկար տարիներ ավելի շատ քաղաքացիներ էին նշում, եւ 2018 թվականին էստեղ ասես թե տեղ չկա, տեղ ուղղակի չկա, եւ այսպես ասած խորոված էին անում փողոցներում, նշում էին այս տոնը, եւ այդ շատ մարդկանց երեխաները հիմա ցավոք սրտի հանգչում են Երևանում, շատ մարդիկ անտուն են մնացել, շատ մարդիկ Սյունիքում իրենց տներն են կորցրել, տոնող քաղաքացիների մի մասն էլ մահացել է, հենց իրենք չկան, հենց իրենք չկան, հանգչում են Երևանում, եւ ուզում եմ ասել, ոչ մեկ ապահովագրված չի, եթե այն 5000-ը, 7000-ը, որոնք վիրավորի կարգ, հաշմանդամի կարգավիճակում են, անհետ կորած են, որոնք զոհված են, եթե նրանք գնացել են կրվի գիտակցված մահվան են գնացել, իրենք չգիտեն ինչ պատճառներով են մահանալու, զոհվելու, հաշվի առնելով հիշեցնեմ, հղում տամ այն դեպքին, որ 15 մոխրացածներ միջև այսօր պարչը ինչ պայմաններում են զոհվել, չգիտես ով է իրանց սպանելու, ում ձեռքով են մեռնելու, եւ սնարյադը ում բակում է, ում երեխային սպանելու, ոչ մեկ ապահովագրված չի, թող տոնեն, նորից եմ կրկնում, 2018 թվականին Երևանում տեղ չկա, եւ այդ քաղաքացիները այսօր տուժված են։ Շնորհակալություն։